շատ շնորհակալություն բոլորից, որ եկել եք ու շատ ուրախ եմ իրականում, որ բավականին մարդաշատ ենք, որովհետև նշանակում է, որ թեման հետաքրքրել է կամ թեման արդենից շատ կարևորվում է մեր կողմից։ Այսօրվա իմ բանախոսության թեման է նեոլիբերալիզմն ու ֆեմինիստական պայքարների ապաքաղաքականացումը։ Ներկայումս Արևմուտքում և հատկապես ԱՄՆ-ում փոփֆեմինիզմը հիմնականում կենտրոնացած է կանանց անհատական զորեղացման վրա։ Այս ապաքաղաքականացված և շատ նեղ եզրույթը որպես կանոն անդրադառնում է կանանց կողմից աշխատավայրում և ընտանիքում հավասարակշռություն ձեռք բերելուն և կորպորատիվ սանդուղքը սրընթաց կերպով մագլցելուն։ Անկասկած փոփֆեմինիզմում հիմա մի նոր և գնալով ավելի ու ավելի շատ աճող միտում կա, համաձայն որի տոնվում է հայտնի և հաջողակ կանանցի հայտ գալը, որոնք որոշակի անուն և դիրք ունեն հասարակությունում, ովքեր գալիս են և այսպես ասած միանում են ֆեմինիստական շարժումներին, և թվում է, թե առաջին հայացքից սա շատ լավ միտում է, որովհետև ուշ և իշխանություն ունեցող որոշակի կանայք, ովքեր դիրք ունեն և անուն ունեն հասարակությունում, սկսում են նույնիսկ նրանք խոսել ֆեմինիստական որոշակի հարցերի մասին, բայց իրականում, երբ որ խորանում ենք, հասկանում ենք, որ մեր կողմից դա չխնդրականացնելը իրականում շատ լուրջ հետևանքների կարող է բերել և խնդրահարույց լինել։ Այս բանախոսությունը իմ կողմից հիմնվում է այն իրողության վրա, այն փաստի վրա, որ ֆեմինիստական քաղաքականությունները կոոպտացիայի են ենթարկվում նեոլիբերալ օրակարգում, մասնավորապես նեոլիբերալ համակարգում ստեղծվում և ձևավորվում է ֆեմինիստական քաղաքականությունների մի նոր տեսակ, որ նոտարված է այն ռադիկալ քաղաքական վահանջներից, որի շուրջ ֆեմինիզմը իրականում ձևավորվել է, լինելով մեծապես կենտրոնացած անհատական զորեղացման վրա, այս ապաքաղաքականացված ու նեղ տեսակը ֆեմինիզմի չի հարցակնում և չի խնդրականացնում ավելի լայն ուժի և իշխանության ու հայրիշխանության համակարգերը, և փաստորեն չի քննադատում այն հայրիշխանական համակարգերը, որոնք որ իրական արմատական պատճառներն են կանանց երկարատև ճնշումների։ Այս պնդումները առավել մաս են ուսումնասիրելու և նաև ապացուցելու համար, ես սկզբում խոսելու եմ փոփֆեմինիզմի, պոստֆեմինիզմի և այսպես կոչված միաչափ կնոջ կերպարի մասին, այնուհետև անդրադառնալու եմ նեոլիբերալիզմին ավելի նեղ կոնտեքստում, այնուհետև խոսելու եմ նեոլիբերալիզմի և ֆեմինիստական պայքարների միջև փոխհարաբերությունների մասին, և վերջում անդրադառնալու եմ Lean In կամ Hen-ում կոչվող բեսթսելերին, որը գրել է Facebook-ի տնօրեն Sheryl Sandberg-ը, և այդ գրքի օրինակով ցույց եմ տալու, թե ինչ է նեոլիբերալ ֆեմինիզմը և ինչպես են ֆեմինիստական քաղաքականությունները ապաքաղաքականացվում իրականում։ Ուրեմն, և ամեն մի հատված նաև ասեմ, որ մոտավորապես 15 րոպե եմ նախատեսել, բայց իհարկե կարող են մի փոքր շեղուներ լինել, կախված նաև հետաքրքրությունից կամ թե ինչքան կկորանանք ամեն մի հատվածի մեջ։ Առաջինը, ուրեմն, փոփֆեմինիզմի, պոստֆեմինիզմի և միաչափ կնոջ կերպարի մասին է բանախոսությանս առաջին հատվածը, 1980-ական թվականներից սկսած շատ տարբեր մոտեցումներ են կիրառվում պոստֆեմինիզմը, փոփֆեմինիզմը և
երրորդ ալիքի ֆեմինիզմը եւ նրանց հարաբերությունները սահմանելու համար եւ իրականում շատ տարբեր մոտեցումներ կան, բայց զուտ ժամանակագրական առումով փոստֆեմինիզմը եւ պոստֆեմինիզմը կարելի է այսպես երրորդ ալիքի ֆեմինիզմի տակ տեղավորել, բայց դա իհարկե ժամանակագրական առումով նույն, որովհետեւ իրենք շատ տարբեր ռետորաբանություններ ու սկզբունքներ ունեն։ Post-feminism-ը ընդգծում է կանանց և աղջիկների համար հավասար հնարավորություններ, ընդունում է նրանց ընտրություն կատարելու ազատությունը և խթանում է հատկապես սեռական ազատականացումը և զորեղացումը։ Նրա գերակշռող դիսկուրսը հավասարությունը տոնելն է, ինչը մատնանշում է post- կամ հետ-ֆեմինիստական ժամանակաշրջան, որտեղ թվում է, թե ֆեմինիզմի առջև դրված բոլոր հարցերը արդեն լուծվել են։ Եվ նման օրինակ դիսկուրսի արդյունք, այսպես ասած, այս կատակերգություններն են, մեկը սեքսը եւ քաղաքը, մյուսը օրինակ Վիջի Ջոսի օրագիրը, այսինքն այսքան սրանք այնպիսի ֆիլմեր են, որտեղ կարծես ազատագրված, իհարկե չակերտավոր, ազատագրված ուժեղ կանայք են, ովքեր ոչ սեփական որոշումներ կայացնելու հնարավորություններ ունեն եւ սեռականապես ազատագրված ու զորեղացված են։ Այդուհանդերձ մի շարք ֆեմինիստների կարծիքով հենց ֆեմինիստական խնդիրներն են, որոնք որ լրացվում են post-feministական մշակույթում։ Այս մասին առադարձել են օրինակ Հոլոուսը եւ Մոզլին, ովքեր գրել են ֆեմինիզմը փոփ մշակույթում գիրքը, եւ այնտեղ նրանք խոսում են այն մասին, որ post-feminism-ը ֆեմինիզմ է, որն ընտելացվել է եւ սրկվել է իր ռադիկալ իմաստից։ Post-feminism-ին առադարձել է նաև Անժելա Մակրոբին, եւ նա նշում է, որ post-feminism-ը նա դիտարկում է որպես ակտիվ գործընթաց, որը վնասում է երկրորդ ալիքի ֆեմինիստների ձեռբերումները, եւ փաստորեն ֆեմինիզմի հետարկում է տեղի ունենում, հետարկում ասելով undoing-ը անգլերեն ասած նկատի ունեմ, եւ հետարկումը ֆեմինիզմի տեղի ունենում շատ տարբեր տարբեր ճանապարհներով, բայց այս բոլոր ճանապարհներն էլ կարծես տանում են դեպի ֆեմինիզմի ապաքաղաքականացումը, այսինքն ֆեմինիզմը այլևս չի դիտվում որպես քաղաքական հարցեր բարձրացնող շարժում։ Post-feminism-ը եւ post-feminism-ը հիմնականում կենտրոնանում են անհատական զորեղացման վրա, տարբեր արշավներ կան նման, օրինակ girl power, աղջկա ուժը արշավը կար, եւ այդ նմանատիպ արշավներում մենք տեսնում ենք, որ հիմնականում անհատական զորեղացման վրա է դրված խնդիրը, եւ որևիցե կերպ որևէ համակարգեր, այսինքն ուժի իշխանության ավելի լայն հայիշխանական համակարգերը չեն խնդրականացվում, թվում է, որ եթե աղջիկ կամ գինը, եթե նա զորեղացվում է անհատապես, ապա դա կոչվում է ֆեմինիզմ եւ արդեն ֆեմինիզմի մասին կարելի է դեպքում խոսալ։ Ավելին, post-feminism-ն ու pop-feminism-ը ենթադրաբար սպիտակ եւ միջին խավի են, այսինքն նրանք ուղղակի կանանց մի խմբի համար կարծես թե լինեն, եւ դրանով նրանք վերասահմանում են այն մոտեցումը, որ ֆեմինիզմը միայն միջին դասի եւ որոշակի ուրեմն կանանց համար է եւ բացառով է փաստորեն, եւ այն կանանց համար, ովքեր որ կարող են ունենալ այդ ամենը, եւ ունենալ այդ ամենը եւս արտահայտությունը, որը կարելի է նեոլիբերալ համակարգի արդյունքը համարել, to have it all արտահայտությունն է, որը խոսում է այն մասին, որ կինը կարող է ամեն ինչ ունենալ, եւ իհարկե մատնանշում է, որ ընտանիք պիտի ունենա, եւ իհարկե հետերոսեքսուալ կապն է մատնանշում, լավ կին կարող է լինել, երեխաներ ունենալ, ընտանիքի դավանդամ լինել, բայց միևնույն ժամանակ նաեւ կարող է աշխատել, գնալ եւ հաջողությունների հասնել բիզնես ոլորտում կամ ընդհանրապես արտաքին աշխարհում եւ քաղաքականության մեջ նույնպես ընդգրկվել, այսինքն հարցականի տակ չի դրվում ընդհանրապես, օրինակ, ընտանիքի ինստիտուտը կամ ամուսնության ինստիտուտը, հետերոսեքսիզմը չի հարցականացվում, բայց ավելի այսքան առաջ է դրվում հեբիտուալ արտահայտությունը ունենալ այդ ամենը, ամեն ինչում լինել հաջողակ, ամեն ինչ կարողանալ լավ անել, եւ դա բնականաբար ամբողջ պատասխանատվությունը դնում է հենց կնոջ վրա։
Նինա Փաուրի համար 20-րդ դարի կանանց ազատագրական պայքարի ձեռքբերումները շատ խնդրահարույց են։ Մտահոգ լինելով միաչափ կնոջ կերպարով, նա հեղինակել այդ գիրքը, որը կոչվում է «Միաչափ կինը»։ Այդ գրքում նա նշում է, որ երկրորդ տարիքի ֆեմինիստները իրականում որոշառումով ձախողում ունեցան, որովհետև չկարողացան խնդրականացնել տարբեր հայրիշխանական ինստիտուտները որպես այդպիսին, եւ նաեւ նա խոսում է այն մասին, որ հիմա շատ ազդեցիկ ռետորաբանություն կա այն մասին, որ կանայք պիտի ընդգրկվեն ուժի եւ իշխանության կամ որոշումների կայացման գործընթացներում, եւ թվում է, եթե ունենանք որոշում կայացնող կանայք, օրինակ քաղաքականությունում, կանանց խնդիրները այդպիսով կլուծվեն, բայց նա առաջ է քաշում այն հարցերը, որ դա դեռևս բավարար չէ, շատ քննադատաբար է մտնում այդ մոտեցմանը, եւ ասում է, որ շատ կարևոր է հասկանալ, թե ովքեր են այդ կանայք և ինչեր են անելու կանանց համար և ընդհանրապես ֆեմինիստական օրակարգերը առաջ մղելու ուղղությամբ։ Այսինքն ուղղակի կանանց ներկայացուցչականության ավելացումը որոշում ներկայացման գործընթացում բավարար չէ։ Եվ ինչպես նա է նշում, փորձը ցույց է տալիս, որ հիմնականում այն կանայք, ովքեր որ կարողանում են որոշումների կայացման այդ օղակներին հասնել եւ այնտեղ գործունեություն ծավալել, այն կանայք են, ովքեր որ հենց այդ նույն հայրիշխանական համակարգի արժեքները կրողներն են, եւ ինչպես նա է նշում, կանայք են, ովքեր հարգում են ֆալոսը եւ ձևացնում են այնպես ինչ պահում, կարծես նրանք եւս ունենան մեկը, դառնալով հայրիշխանական և իմպերիալիստական կանոնակարգման բաղադրիչ, այդ համակարգերը իրականում այլաշրջելու և հեղափոխելու փոխարեն։ Միևնույն ժամանակ իհարկե անվիճելի ճշմարտություն է, որ մարդկանց մեծ մասը, լինի թե արևմուտքում, թե այստեղ, հիմնականում ֆեմինիզմի կամ կանանց հիմնախնդիրների մասին ինֆորմացիա ավելի մեյնսթրիմ աղբյուրներից եւ ասենք ակադեմիական հոդվածները կամ ֆեմինիստական դարբեր շարժումներում ընդգրկվածությունը չի, որ համարվում է առաջնային աղբյուր մարդկանց մեծամասնության համար, եւ դրա համար մի կողմից կարելի է մտածել, որ եթե ֆեմինիստական հիմնարցերը ինչ որ մի ձևով ընդգրկվում են մեյնսթրիմ, դա արդեն իսկ դրական քայլ է, բայց իրականում Նինա Փաուրը եւ մնացած ֆեմինիստները, ովքեր որ խնդրականացնում են դա, ասում են, որ իրականում շատ քննադատաբար պիտի մոտենալ, թե այդ ինչ նյութ է մատուցվում նման հարթակներում, մտապահելով այն հանգամանքը, որ ինչպես ֆեմինիզմը, այնպես էլ ցակացած այլ քաղաքական շարժումներ իրականում կարող են կոոպտացիայի ենթարկվել նույն նեոլիբերալիզմի կամ այլ իրողությունների կողմից և թաքնված այսքան օրակարգերի համար ընդամենը գործիք դառնալ։ Ձեկույցիս հաջորդ հատվածում ուզում եմ անդրադառնալ նեոլիբերալիզմին, և ընդդում եմ, որ նոր ֆեմինիստական դիսկուրսը արևմուտքում ավելի լայն նեոլիբերալիստական օրակարգի արգասիք է, որը նպատակ ունի սահմանափակելու և արմատախիլ անելու քաղաքացիական շարժումների քաղաքական նշանակությունները։ Ուրեմն երկու ձուկ են լինում, այս երկու ձկները լողում են, երիտասարդ ձկներ են լինում, և տեսնում են երրորդ ձկանը, ով որ համեմատաբար ավելի տարիքով է և լողում է իրենց հակատարձ։ Այս երրորդ ձուկը իրենց այդ երկու ձկներին տեսնում է, գլխով է անում, բարեկում է, ասում է, բարև տղաներ, ոնց նա ջուրը, մտածում են, դու շարնակում են լողալ, հետո մեկը չի դիմանում, ու մյուս ձկան ասում է, այդ անտեր ջուրն ի՞նչ է։ Իրականում այս պատմությունը այն նախաբանն է, որով որ Դեյվիդ Ֆոստեր Ուոլլեսը բացել է իր ելույթը 2005 թվականին Քենյան քոլեջում,
երբ որ փորձել է խոսել նեոլիբերալիզմի մասին եւ ասել է իրականում ես այդտեղ հանդես չեմ գալիս որպես համեմատաբար ավելի տարիքով ծուկ, ով եկել է ձեզ ցույց տալու թե ինչ է ջուրը եւ ապացուցելու որ ջուր կա, բայց ի նպատակ այս նախաբանի այն է, որ երբեմն ամենաբարձ, ամենասփյուր եւ ամենակարևոր իրողությունները նրանք են, որոնց մասին ամենադժվարն է խոսել եւ որոնք ամենադժվարն է տեսնել ու քննադատել։ Եվ եթե հողսի այդ պատմությունը ես պրոյեկտեմ մարդկանց վրա եւ օրինակս իհարկե կանանց վրա կբերեմ, որովհետեւ չգիտես ինչի նման, երբ որ ասենք նեյտրալ ինչ-որ օրինակ է բերվում, միշտ այդ նեյտրալը համարտն է լինում։ Ուրեմն երկու աղջիկներ քայլում են փողոցով եւ տեսնում են մի համեմատաբար ավելի տարիքով կնոջ, որ հակառակ ուղությամբ է գալիս եւ այդ կինը տեսնում է նրանց գլխով է անում, բարևում է եւ ասում է. «Բարև աղջիկներ, ո՞նց է նեոլիբերալիզմը»։ Այդ աղջիկները ոչինչ չեն պատասխանում, քայլում են, հետո մեկ չի դիմանում, մեկը ասում է, «Այդ ընդեր նեոլիբերալիզմը ի՞նչ է»։ Եվ փաստորեն իրոք ինչ է նեոլիբերալիզմը եւ առավել եւս ինչպես է այն կապված, փոխկապակցված ֆեմինիստական շարժումների հետ։ Առավել այն առումով նեոլիբերալիզմը կարելի է սահմանել որպես սոցիալ տնտեսական կարգ, որը ունի հետեւյալ բաղադրիչները. ազատ շուկայական տնտեսություն եւ ազատ առևտուր, ինչպես կապիտալիզմը, այնպես էլ նեոլիբերալիզմը իհարկե նախընտրում են ազատ եւ բաց շուկաները վերահսկողներից։ Պետության նվազագույն միջամտություն, այսինքն շուկան ազատ է, այսպես ասած ինքնակարգավորվող է եւ պետությունը իր գործառույթ չի վերցնում որևէ կերպ որոշակի միջամտություններ անելու։ Սահմանափակ սոցիալական ծրագրեր, սեփականության իրավունքի խթանում եւ իհարկե նեոլիբերալիզմում պիտի սեփականության իրավունքները խրախուսվեն, որովհետեւ սեփականությունը ամենաշատը ունեն հարուստները եւ պետք է հարուստների իրավունքները պաշտպանեն հարուստները։ Սեփականաշնորհում պրիվատիզացիա, այսինքն մասնավոր սեփականությունը նախընտրվում է հանրայինից, օրինակ առողջապահության ոլորտը եւ այլն, թույլ առնույթներ, անհատի նախընտրությունը համախմբային, կոլեկտիվին, նեոլիբերալիզմը արտոնում եւ արժեվորում է անհատին, այլ ոչ թե համախմբային կոլեկտիվը եւ թերևս ամենաշատն է այս բնդումը ամենաշատն է կապված ֆեմինիստական գաղափարախոսությունների ու քաղաքականությունների կոոպտացիայի հետ եւ այդ մասին կմանրամասնեմ։ Մյուսը տնտեսական աջակցության է, մրցակցությունը բնական, նորմալ եւ նույնիսկ անհրաժեշտ երևույթ է ու ձեռնարկատիրության խթանում իհարկե, այսինքն մեթե բոլորը պիտի եւ ունեն թափված ձեռնարկատիրական ունակություններ եւ հնարավորություն է տրվում բացահայտելու այդ ուրեմն ունակությունները եւ գործի դնելու։ Նեոլիբերալիզմը ենթադրում է, որ մենք բոլորս անհատներ ենք։ Նեոլիբերալիզմի հիմնականային բաղադրիչը, այսինքն անհատն է, ով որ թվում է, թե ունի իրավունք եւ ազատ ընտրելու հնարավորություն, չկա որևէ կոլեկտիվ իրողություն, չկա դասակարգային պահանջ, այդուհանդերձ դա իհարկե վերաբերում է միայն ճնշման ենթարկվողներին, որովհետև ճնշողների համար կա դասակարգային մոտեցում եւ դասակարգային այն պահանջը հնարավորինս ուժ եւ իշխանությունը պահելն է եւ հնարավորինս ավելի շատ ռեսուրսներ կուտակելը, բայց երբ որ հարցը գալիս է անհատների, երբ որ հարցը գալիս է ճնշման ենթարկվածներին, այս դեպքում արդեն մոռանում են դասակարգային պահանջների մասին եւ բոլորը դառնում են անհատներ, որոնք գործում են իրարից անկախ։ Այս ամենը շատ լավ երկով ամփոփել է Դեյվիդ Հարվին, ով որ 2005 թվականին գրել է նեոլիբերալիզմի հակիրճ պատմությունը, աշխատությունը, եւ ասել, որ այս երկուսի պատրաստելու համար ես բավականին թարգմանություններ եմ արել, բայց այս թարգմանությունները դիտեք որպես ուղղակի սկզբնական իրողություն կամ քննարկման համար պլատֆորմ, որովհետև վերջնական չեն շատ եզրույթների թարգմանություններ եւ սա ուղղակի հնարավորություն է, որ գուցե հետագայում որոշ եզրույթների վրա նաեւ միասին աշխատենք, թեև արդեն ահագին աշխատանք են դառնում տարիներ շարունակ արվել է։ Ուրեմն Դեյվիդ Հարվին հետևյալ կերպ է խոսում նեոլիբերալիզմի մասին.
եւ սահմանում է հետեւյալ կերպ. Նեոլիբերալիզմը առաջին հերթին քաղաքական տնտեսական փորձառությունների տեսություն է, ըստ որի մարդկային բարեկեցությունը կարող է լավագույնը զարգանալ անհատական ձեռնարկատիրական ազատությունների ու հմտությունների ազատագրման միջոցով ինստիտուցիոնալիզացված այնպիսի մի շրջանակում, որը բնորոշվում է ամուր սեփականությամբ, ուղղակի իրավունքներով, ազատ շուկաներով ու ազատ առևտրով։ Այսինքն դա կարծես այն ինչի մասին ես խոսեցի, նա ամփոփում է ընդամենը մեկ նախադասության մեջ։ Նեոլիբերալիզմի մասին իհարկե շատ խոսել է նաև Ջուդիթ Բատլերը։ Եվ ճիշտ ասած կուզենայի ավելի ընթերցել, քանի որ ուղիղ թարգմանությունը, որը շարտվածներ կընթերցեմ, իսկ այնուհետև կփորձեմ նաև քննարկել։ Նա նշում էր հավաքների մասին կատարողական տեսության վերաբերյալ իր էսեյների ժողովածույում։ Նշում է, որ նեոլիբերալիզմը գերադասում է ձեռնարկատիրական գոյաձևերը, որոնք հիմնվում են անհատական պատասխանատվության վերաբերյալ անողոք գաղափարախոսությունների ու սեփական շուկայական արժեքը, որպես կյանքի հիմնական նպատակ, մաքսիմալացնելու պարտականության վրա։ Այսինքն, այստեղ իցում է ամենակարևոր արտահայտություններից մեկը, անհատական պատասխանատվությունն է։ Նեոլիբերալիզմը ստիպում է, որ դու մտածես, որ ամեն ինչի համար դու որպես անհատ դու ես պատասխանատու եւ ոչ թե համակարգը։ Երթվում է, թե կյանքի գլխավոր նպատակ իրոք դառնում է մրցունակ լինելը, սեփական շուկայական, այսպես ասած, արժեքը պահպանելը եւ մեծացնելը։ Նա շարունակում է. Նեոլիբերալ ողջամտությունը պահանջում է ինքնաբավություն որպես բարոյական իդեալ։ Միևնույն ժամանակ, ուժի իշխանության նույն նեոլիբերալիստական ձևերն են, որ ոչնչացնում են ինքնաբավության հենց այդ հնարավորությունը տնտեսական մակարդակում, բնակչության յուրաքանչյուր անդամին դարձնելով ապագայում կամ ներկայումս անապահով precarious բառներ, նույնիսկ օգտագործելով անապահովության մշտապես արկած սպառնալիքը արդարացնելու հանրային տարածքի սահմանացող կանոնակարգն ու շուկայի ընդլայնման ապակարգավորումը։ Այսինքն, ստիպում են, որ դու փորձես լինել ինքնաբավ, բայց պարադոքսալ կերպով միևնույն ժամանակ այն բոլոր հնարավորությունները, որոնք կարող են տանել դեպի ինքնաբավություն, ոչնչացվում են, եւ բնակչության յուրաքանչյուր անդամ դառնում է կամ ներկայումս կամ ապագայումս անապահով, եւ այդ անապահովության ու աղքատության զգացումը եւ վախը իրականում դառնում է սպառնալիք, որպեսզի արդարացվի այն ամենը, ինչ որ անում են ուժ եւ իշխանություն ունեցողները։ Աշուշտ կենսաքաղաքական մի իրավիճակի կիզակետում ենք, որում տարատեսակ մարդիկ գնալով ավելի են ենթարկվում այսպես կոչված անապահովացման, որպես կանոն իշխանական և տնտեսական ինստիտուտների կողմից ստեղծված ու վերարտադրվող այս երևույթը ժամանակի ընթացքում ազգաբնակչությանը հարմարեցնում է անապահովությանը և հուսալուկությանը։ Պատրանքը, իբրև անհատը ունակ է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնել ահագնացող անհուսալիության, եթե ոչ աղքատության պայմաններում, թույլ է տալիս անհասկանալիորեն ենթադրել, թե մարդիկ կարող են և պետք է գործեն ինքնավար կերպով այնպիսի պայմաններում, որտեղ կյանքը ինքնին դարձել է ապրելու ոչ ենթակա։ Այսինքն, ստացվում է, որ այդ անապահովության եւ աղքատության զգացումը ոչ միայն դառնում է նորմալ ինչ-որ ընկալող երևույթ, այն նույնիսկ նորմավորվում է, եւ այնպիսի պատրանք է ստեղծվում, որ այո, դու ունես ձեռնարկատիրական իրավունքներ, դու կարող ես աշխատել քո վրա եւ առաջ գնալ, բայց միևնույն ժամանակ այնպիսի պայմաններ են ստեղծվում, որ ինչպես Բատլերն է ասում, կյանքը որպես այդպիսին դառնում է ապրելու ոչ ենթակա։ Նեոլիբերալիզմը դիտարկում է մրցակցությունը որպես շատ կարևոր եւ նորմալ մարդկային փոխհարաբերությունների առանցքային բնութագիր, այն վերասահմանում է քաղաքացիներին որպես պարողներ, ում դեմոկրատական իրավունքները կարող են նրանում, որ կարողանան գնել եւ վաճառել, ընդհանրդ որը պարգեւապատժում է անարդյունավետությունը։ Նեոլիբերալ համակարգում դու չես կարող լինել, այսպես ասած, անարդյունավետ, դու անընդհատ պիտի առաջ գնաս, անընդհատ պիտի աշխատես ինքդ քո վրա, եւ եթե դու դա անում ես, դու նայես
դա քո արժանինքն է, երբ դու ստանում ես այն, ինչին արժանի ես։ Մրցակցությունը սահմանափակելու փորձերը դիտվում են որպես ազատությունը սահմանափակելու փորձեր, շուկան վստահեցնում է, որ յուրաքանչյուրը ստանում է այն, ինչին որ արժանի է։ Մի երկրում, որը կառավարվում է մրցակցության սկզբունքով, նրանք ովքեր մնում են հետևում, դառնում են պարտվողներ ու իշխանների եւ հատկապես իրենց աչքերում, եւ ինձ թվում է աստվածի շատ լավ ամփոփում է հենց Կուզբենի ուրեմն ներկայացումը եւ մեջբերումը, ով ասում է, որ նեոլիբերալիզմի համար հետեւաբար համակարգը չէ, որ ծախողվում է, ծախողումը դարձել է անհատականացված, այսինքն ամեն մեկը ինչ որ առումով ծախողվում է եւ այդ ծախողման համար ինքն է պատասխանատու, այլ ոչ թե այն համակարգը, որտեղ որ նա ապրում է։ Նեոլիբերալիզմին անդրադարձել է նաեւ Wendy Brown-ը, եւ վերջերս նա պատկրել է գիրք 2015 թվականին, որը կոչվում է «Հետարկելով դեմոսը», եւ այդ գիրքը բավականին ոգեշնչված է Միշել Ֆուկոյի կոնսեպտուալիզացիայով նեոլիբերալիզմի, եւ այդ մասին նա շատ նշում է իր գրքում։ Ուրեմն նա նշում է, ի տարբերություն նեոլիբերալիզմի այն ընկալումների, որոնք նեոլիբերալիզմը դիտարկում են որպես պետական քաղաքականություններ, կապիտալիզմի փուլ կամ գաղափարախոսություն, որն ազատականացնում է շուկան կապիտալիստական դասի համաշահութաբերությունը վերահաստատելու նպատակով, ես միանում եմ Միշել Ֆուկոյին եւ մյուսներին, ովքեր դիտարկում են նեոլիբերալիզմը որպես մտքի նորմատիվային կարգ, որը երբ դառնում է գերիշխող, վերակերպվում է տիրապետող բանականության, ինչն էլ զարգացնում է տնտեսական արժեքների, փորձառությունների ու չափման համակարգերի յուրօրինակ ձևակերպում մարդկային կյանքի յուրաքանչյուր հարթությունում։ Այսինքն ինչ է ստացվում, եթե շատերը կարող են նեոլիբերալիզմին մոտենալ ուղղակի որպես տնտեսական կամ սոցիալ-տնտեսական կարգ, այստեղ Wendy Brown-ը նշում է այն մասին, որ կարևոր է գիտակցել, որ նեոլիբերալիզմը դառնում է իշխող բանականություն, այսինքն այն թափանցում է մեր կյանքի ամեն-ամեն մի հատվածում եւ դառնում է գերիշխող, եւ շատ հաճախ մենք նույնիսկ տեղյակել չենք լինում դրա մասին, աստվածի օրինակ ողջունել այն, որ շուկայական եզրույթներով են օրինակ մեկնաբանվում, նույնիսկ շահույթ չհետապնդվող որոշ իրողություններ, ասենք, չգիտեմ, ժամադրությունները, մարզվելը, ուսումը, սերը եւ մի շարք այլ իրողություններ, եւ իհարկե հենց սեռականությունը ինքնին եւս ադրաբար օրինակն է, եւ մինչեւ ֆեմինիզմի կոպտացիայի մասին խոսելը, կուզենայի նաեւ մի փոքր հենց սեռականության մասին խոսել, որովհետեւ կարծում եմ, որ երբ որ խոսում ենք ֆեմինիզմի, շատ կարեւոր է եւ սեռականության անդրադառնալ, եւ նրանք անբաժանելի են։ Այժմ սա իհարկե ավելի շատ արևմուտքին է վերաբերվում, քուիր մտածողության մեջ գերիշխող կարծիք կա, որ նեոլիբերալիզմի արդյունքում ձևավորվել է միջին դասի, այսպես ասած, կեսակետ գիերի եւ լեզբուհիների համար։ Միշել Վորները նույնիսկ նշում է, որ իր համար նեոլիբերալիզմը եւ նեոկոնսերվատիզմը կարծես նույնանման երևույթներ եւ եզրույթներ են դարձել։ Մասնավորապես խնդիրը կանում է նանու, որ կարծես գերի իրավունքների համար պայքարը վերածվել է մի պայքարի, որը ավելի շատ ամուսնության իրավունքի համար է պայքարում, որը ավելի շատ, ասենք, պայքարում ամուսնության իրավունքի համար, կամ հույքային իրավունքների համար, կամ հավասարապես պարկեր ստանալու իրավունքի համար, այսինքն թվում է, որ այն համայնքը կամ այն, այսպես ասած, մարդիկ մտածողություն, ավելի ռադիկալ մտածողություն ունեցող, համենայնդեպս այդպես էր ակնկալվում, համայնքը նույնիսկ ծախողեց իր առջև դնելու համակարգերը, հարցականի տակ դնելու խնդիրը, այսքան փոխանակ, օրինակ, քննադատվեր ամուսնության ինստիտուտը, փոխանակ որպես հայրիշխանական ինստիտուտ, որպես կանանց ճշմարան հիմնական ուրեմն ինստիտուտներից մեկը, փոխանակ դա արվեր, այսքան ստացվում է, որ մարդիկ ուզում են մտնել այդ ինստիտուտի մեջ եւ դառնալ դրա մասնիկը ու փորձեն լեգիտիմ անդամներ դառնան այդ համակարգի։
կամ նույնը վերաբերում է նաև օրինակ վարկեր ստանալու կամ գույքային իրավունքներին այսքան փոխանակ կապիտալիզմի դեմ պայքարը շարունակվեր եւ ավելի մեծ թափառներ մարդիկ դարձել փորձում են այդ համակարգի մասնիկը դառնալ, ինչի իհարկե կարող է օրինակ, չգիտեմ, տնտեսական պատճառներ եւ մոտիվներ ունենալ, հասկանալի է, բայց փաստորեն պայքարը, որը իր արչեվ դրել էր հենց ինստիտուտների խարխլումը, իրականում վերածվել է մի պայքարի, որը պայքարում է այդ ինստիտուտի մասը դառնալու եւ այդ ինստիտուտի համար լեգիտիմ դառնալու, ինչը շատ հիասթափեցնող է։ Լիզա Դուբենը այդ պատճառով շրջանառության մեջ է դրել հոմոնորմատիվություն տերմինը, եւ այսինքն հոմոնորմատիվություն ասելով նա ցանկանում է բնորոշել քաղաքականությունը, որը չի վիճարկում գերիշխող հետերոնորմատիվային ենթադրություններն ու ինստիտուտները, այլ ամփոփող է թողնում եւ պահպանում դրան, խոստանալով ընտանեկան ու սպառողական հարցերի մեջ խարսված, դեմոբիլիզացված, գերընտրազանված ու սեփականաշնորհված քաղաքականացված գեյ մշակույթ։ Այսքան ամբողջովին այն ինչ որ ես ասացի, փոխանակ այդ ինստիտուտները հարցակնվեին, հարցականի տակ դրվեին, փորձում են ուղղակի դառնալ դրա մասնիկը։ Հոմոնացիոնալիզմ տերմինի նաև առաջարկում է այս նկարը, որը վերցված է Գերի Շքերթից։ Գերի Շքերթները փաստորեն վերածվել են արևմտյան որոշ երկրներում, այս սա իհարկե արևմտքի համար է բնորոշ, այսինքն մեզ համար դա ակտուալ չէ, որովհետև մենք նույնիսկ չենք կարողանում օրինակ LGBT դրոշ պահել, որ ասենք ակցիայի կամ ինչ-որ գործողության ժամանակ, բայց հետաքրքիր է ուսումնասիրել, թե ինչ է կատարվում օրինակ արևմտքում այս առումով։ Գեյ Շքերթի ժամանակ, այսինքն ողջունվում է օրինակ ոստիկանների գալը եւ միացումը պայքարին, տեսնում եք, որ ոստիկանները պահել են դրոշակները եւ բոլորը կարծես շատ երջանիկ են, այնիսկ նույն ոստիկանությունը, բանակը եւ այլ ուժային կառույցներ, որոնք որ միլիտարիստական եւ հայրիշխանական ինստիտուտներ են եւ թվում է, թե մենք պիտի լինեինք այն մարդիկ, ովքեր որ պիտի առաջինը մերժեին այդ ինստիտուտները, մենք էլ տեսար հաստորեն ուրախանում են, որ ոստիկանները եկել են եւ միացել են մեր պայքարին։ Նույն կերպ օրինակ Գերի ընկրկումը, բանակ, այսքան դա էլ ահագին արշավեր չէ դարձել, որ ինչու պիտի չծառայեն այսքան փոխանակ բանակը որպես ինստիտուտ հարցականի տակ դրվեր, փորձում ենք դառնալ այդ համակարգի ընդամենը մի մասնիկը։ Ասեմ ավելի, նաև Շքերթների ժամանակ շատ հաճախ տեսնում ենք տարբեր կորպորացիաների, օրինակ ես ինքս մասնակցեցի Մանչեսթերում, երբ ուշտավորում էի Գեյ Շքերթի, որովհետև ինձ շատ հետաքրքիր էր, թե նեոլիբերալիզմը ինչպես է նաև կոոպտացիային ենթարկել Գեյ Շարժումը որպես այդպիսին, և հետաքրքիր էր տեսնելը, որ ավելի շատ ես մեծ մեքենաներ և բեռնափոխադրող մեքենաներ տեսա տարբեր կորպորացիաների անունով, ասենք Tesco, Coca-Cola, Walmart և այլն, քան երևի մատներից վրա կարող եմ հաշվել պաստառներ, որոնք որ քաղաքական կոնկրետ ինչ-որ մի հարթադրում էին դնում։ Եվ շատ իրականում տխուր է դա գիտակցել, որովհետև դրանք այնպիսի մի իրողություններ էին, այն պայքարի միջոցներ էին, որոնք որ համարվում էին ռադիկալ, բայց փաստորեն նեոլիբերալիզմի արդյունքում նման միջոցառումները ուղղակի կորպորատիվ ինչ-որ շքերթներն են վերածվել, որտեղ մարդիկ գալիս են եւ դարձյալ գովազդում են օրինակ իրենց կազմակերպությունները եւ ամբողջովին ապաքաղաքականացված որևէ քաղաքական մեսիջներ եւ մտքեր այլևս չեն հնչեցվում։ Այժմ ուզենամ անդրադառնալ նեոլիբերալիզմի եւ ֆեմինիստական պայքարների միջև ավելի ուղղակի փոխազդեցությունների մասին։ Ֆեմինիզմը ցավոք սրտի անմասն չի մնում նեոլիբերալիզմի ճանկերից, եւ Քեթրին Ռոտենբերգը առաջինն է, ով որ շրջանառության մեջ դրեց նեոլիբերալ ֆեմինիզմ հասկացությունը։ Ուրեմն նա հարցադրեց նեոլիբերալ ֆեմինիզմի հայտկալը որպես ֆեմինիզմի տեսակ, որը կենտրոնանում է անհավասարությունների միայն սպեցիֆիկ տեսակների վրա,
ըստ նրա ֆեմինիզմը հերթական դիտույթն է, որը նեոլիբերալիզմը փորձել է գաղութացնել խարիսնելու համար իր կապիտալիստական եւ իմպերիալիստական նկարտումները։ Եթե խոսում ենք ֆեմինիզմի ավելի շատ, եթե խոսում ենք նեոլիբերալիզմի քննադատությունից ֆեմինիստական տեսանկյունից, իրականում առաջին մտածողը գրող ֆեմինիստը Փրիսթան ու մասին որ կարելի է խոսել, դա Նենսի Ֆրեյզերն է, որովհետև նա իրոք շատ մեծ գործ է արել այս կապակցությամբ եւ շարունակում է անել։ Նա բացատրում է ֆեմինիզմի կոոպտացիան նրանով, որ երկրորդ տարիքի ֆեմինիստները չկարողացան շատ լուրջ կերպով քնթրականացնել հայր իշխանական տարբեր ինստիտուտները եւ չկարողացան խիստ կերպով պահանջել ռեսուրսների վերաբաշխում, արդար վերաբաշխում։ Նաեւ նա նշում է, որ պայքար գենդերային անհավասարության ուրեմն 3 ուղղությունները կամ չափումները՝ տնտեսական, սոցիալական եւ քաղաքական, երկրորդ տարիքի ֆեմինիզմի ժամանակ շատ հեռացան իրարից, բայց ամենակարևորը շատ հեռացան կապիտալիզմի դեմ պայքարից եւ հետեւաբար դա էր պատճառը, որ նեոլիբերալիզմը այդքան հեշտությամբ կարողացավ կոոպտացիայի ենթարկել ֆեմինիստական շարժումները։ Կոպտացան հենց չեմ կապացել կոնկրետ թարգմանել, բայց դա նշանակում է, որ եթե ինչ-որ մի երևույթ, օրինակ նույն օրինակ ֆեմինիզմը, որը պայքարում է ընդհանուր կանանց ճնշումների դեմ եւ սեքսիզմի դեմ եւ հայիշխանության դեմ, դառնում է գործիք մեկ այլ իրողություն, մեկ այլ, ասենք, քաղաքական օրակարգի, այսինքն ֆեմինիզմը ստեղծվել է կոնկրետ մի նպատակի համար, բայց այն օգտագործվում է մեկ այլ քաղաքական նպատակի համար, դա կարելի է։ Բայց կոնկրետ հայերեն տերմին ճիշտ ասած դեռ ոչ չեմ կարողացել գտնել։ Ինչ ներկալել դրա համար եմ ասում, որ սա ոնց որ նաև հնարավորություն է, որ թեկուզ այդ տերմինների շուրջ խոսակցություն ունենանք։ Մենգափոխը գուցե նեգապոխել, բայց նաև ոնց որ օգտագործել այս նաև, բայց ֆեմինիզմը նաև անկախ նեոլիբերալիզմից էլ է ինստրումենտալացվում եւ նաև ինստիտուցիոնալիզացվում, այսինքն բավականին մոտ են դերունի, ինչեւ է կարող ենք շուրջ խոսել եւ ստացվում է, որ նեոլիբերալ դարձալ տերմինը մասելու կառավարականությունը եւ այդ կառավարականություն տերմինը Միշել Ֆուկուի governmentality-ն է այդպես թարգմանել, վերաիմաստավորում է այն սոցիալական արդարության հասկացությունները, հիմնականում կենտրոնանալով արդյունավետության ու անհատի ընտրություն ազատ կերպով կատարելու վրա։ Եվ ինչպես Նենսի Ֆրեյզերն է գրում, այդ ինչպես եղավ, որ ֆեմինիստական մտքերը, որոնք ժամանակին ռադիկալ աշխարհայացքի մաս էին կազմում, գնալով ավելի ու ավելի են արտահայտվում անհատակենտրոն եզրույթներով, մի շարժում, որը ժամանակին նախընտրել է սոցիալական սոլիդարությունը, այժմ տոնում է կանանց ձեռնարկատիրությունը, մի տեսակետ, որը ժամանակին արժևորել է խնամքը եւ փոխկապակցվածությունը, այժմ խրախուսում է անձնական առաջխաղացումը եւ մերիտոկրատիան։ Այսքան ասում եմ, որ ֆեմինիստական այս նոր ուղղությունում նորարար, այսպես ասենտականացված, օրեղացված կնոջ մի կերպար է ստեղծվում, եւ թվում է, թե այն ամենը, ինչ որ կնոջը անհրաժեշտ է, դա ուղղակի շուկայում մրցունակ լինելն է եւ լավ աշխատանք ունենալու ու լավ աշխատող դառնալը։ Նեոլիբերալիստական այս դիսկուրսում էլ հենց ծնվել է սուպերկին կամ սուպերվումեն արտահայտությունը, որը իրենից ենթադրում է, որ կինը կարող է ամեն ինչ անել եւ լինել շատ լավ մայր իհարկե, շատ լավ կին, լավ աշխատող, տնային տնտեսուհի, ամենտեղ նա կարող է լավ լինել եւ ավելի ամենտեղ նա պիտի լինի լավը։ Եվ շատ տարբեր կերպով կարող ենք ասել, ինչու է խնդրահարույց սուպերկին այդ արտահայտությունը, նույն ասենք հետերո նորմատիվային առումով կամ ընտանիքի ինստիտուտի քննադատման առումով, բայց նաև կարևոր է նշել, որ սուպերկին արտահայտությունը եւ իրանից ենթադրող ամբողջ գաղափարախոսությունը, ամբողջ պատասխանատվությունը թողնում է կնոջ մուսերի վրա, ստիպելով նրան շարունակաբար կատարելագործվել, համապատասխանելու միաչափ կնոջ այդ չափանիշներին, համաձայն որոնց կինը պիտի անթերի լինի ամեն տեղ։
Jessica Bennett-ը նշում է, որ մեկ այլ տենդենց էլ կա ֆեմինիստական հատկանալի լիբերալ ֆեմինիզմի մեջ, եւ դա այնքան է, որ հայտնի կանայք, ուժ եւ իշխանություն ունեցող կանայք, այսպես ասած, ֆեմինիստական միջոցառումներ են կազմակերպում, որտեղ որ իրենք իրենց բարձր կրունկներով, շքեղ զգեստներով գալիս են եւ իրար զորեղացնում են, իրար քաջալերում են, բայց ամենակարևորը մտահոգություն են հայտնում համեմատաբար ավելի ցածր կրունկներ ունեցող կանանց մասին, թե ինչպես կարող են օգնել այդ կանանց, եւ հատկապես այն կանանց, ովքեր որ իրենց երկրում չեն գտնվում, այլ դրսում են գտնվում, որովհետեւ նրանք շատ ավելի վատ են ապրում եւ իրենք պիտի նրանց անպայման օգնել, այսինքն այն ինչ առաջ արմատային grassroots է, այսպես ասած, ակտիվիզմ է, այժմ ուղղակի դարձել է առևտրային հանդիպումների, կորպորատիվ հավաքների կազմակերպում, որոնք ֆինանսավորվում են այնպիսի կորպորացիաների կողմից, այնպիսի կազմակերպությունների կողմից, որոնք տարիներ շարունակ նեոգաղութացմամբ են զբաղված եղել եւ մարդու իրավունքների ոտնահարմամբ են զբաղված եղել տարբեր այլ ուրեմն երկրներում, բայց արի ուտես հիմա նման կազմակերպությունները ֆեմինիստական հավաքներ են կազմակերպում եւ ավելին ֆեմինիստական օրակարգն են ցանկանում թելադրել։ Իրականում թվում է, թե այս ամենը գուցե մի քիչ ավելի հեռու է մեզնից գտնում, բայց իրականում ողջ շատ անմիջական կերպով հենց մեր հայկական իրականությանն է վերաբերվում, եւ այստեղ գիտեմ մարդիկ, որ նաեւ եւ ես ինքս մասնակցել եմ որոշակի օրինակ միջոցառումների, որտեղ իրոք 5 րոպեից ավել մնալը արդեն շատ նյարդայնացնող է, եւ հատկապես երբ որ քննադատում ես, խոսում ես այդ մասին, զգում ես, որ ոչ ոք չկա, որ կարող է քեզ աջակցել, մտածում ես, որ իրոք շատ լուրջ խնդիր է, եւ այս մասին մենք պիտի խոսենք։ Եվ այստեղ օրինակ Women Deliver Conference-ը Դանիայում է եղել, չեմ հիշում, անցած տարվա վերջին կամ այս տարվա սկզբին բավականին մեծ միջոցառում էր, եւ շատ ակտիվիստներ գիտեմ, որ մասնակցել են Հայաստանից, եւս մասնակցել են, եւ կարող եք ասենք իրենց կարիքակոսը տեսնել, հա, իսկ ներդրում արա կանանց եւ աղջիկների մեջ, որովհետեւ հետո դա բոլորի համար էլ ձեռնտու կլինի, եւ այսքան լեզուն տեսեք, հա, ինքը ամբողջովին այդպես առևտրային շուկայ կան հարաբերությունների լեզու կարծես լինի, եւ կարծես կանայք եւ աղջիկները ինչ որ բիզնես լինեն, որտեղ դու պիտի ներդրում անես եւ հետո շահույթ տանես, այսինքն սա ավելի հակաֆեմինիստական բան չէ կարող լինել, բայց այս կոնֆերանսը համարվում է ֆեմինիստական կոնֆերանս, եւ այնտեղ շատ ֆեմինիստներ եւ ակտիվիստներ կային իրականում։ Անձնական զորեղացման նման նեղ շեշտադրումը, որը նեոլիբերալ ֆեմինիզմը առաջ է տանում, որևէ տեղ չի թողնում մարտահրավեր նետելու սիստեմիկ ճնշումների ու ուժի իշխանության համակարգին, ֆեմինիզմը այսքան դադարում է հարցաքննել հայ իշխանությունը, օրինակ նման կոնֆերանսներում ես փորձում եմ հաշվել, օրինակ հայ իշխանություն բառը ենթադրենք, քանի անգամ ասվեց, նաև ոչ մի զրո անգամ է ասվում այդ բառը, եւ այստեղ հարցը բառի մեջ չէ, այլ այդ բառը ենթադրում է մի ամբողջ փիլիսոփայություն, գաղափարախոսություն, բայց փաստորեն այդ կարևոր եզրույթները ուղղակի չեն նշվում, եւ այդ մասին ուղղակի չի խոսվում նման միջոցառումների ժամանակ, մոռանում ենք ռասիզմը, գաղութարարությունը, հետերոնորմատիվությունը եւ այլն։ Այսինքն նեոլիբերալիզմը արմատախիլի անում բոլոր այն քաղաքական պայքարները, որոնց շուրջ իրականում ֆեմինիզմը ձևավորվել է, եւ նաեւ չի թողնում, որ քննադատաբար մոտենանք այդ ամենին։ Նեոլիբերալ ֆեմինիզմում դեռ չկա կոլեկտիվ շարժման համար, ամեն ինչ անհատականացված է, օրինակ երբ որ ընդհանուր նեոլիբերալիզմից խոսում ենք, ասեցի չէ, որ այդ անհատականացման process-ը շատ կարևոր է, եւ ամենաշատն է երևի ֆեմինիստական շարժումների կոպտացիայի հետ առնչվում, այսինքն չկա համատեղ մտածողություն, փորձերի ու հիշողությունների վրա հիմնված միասնական գործողություններ, եւ օրինակ երրորդ ալիքի ֆեմինիստ Ջենիֆեր Բաունգարտենը նշում է, որ ֆեմինիզմը դա ֆեմինիզմը անհատական մի բան է յուրաքանչյուր ֆեմինիստի համար, այսինքն դարձյալ, այսինքն ին, ով որ իրեն համարում է ֆեմինիստ,
ասում է, որ ֆեմինիզմը դա անհատականացված բան է, այսինքն դու զորեղացար, դու զորեղացար, դու զորեղացավ եւ մենք կգրուցենք ֆեմինիստական խնդիրները եւ այս առումով շատ հետաքրքիր բան է գրել Չանդրա Մոհանտին, ով որ հետ գաղութային ֆեմինիստ է եւ տեսաբան, նա ասում է, իսկ ինչ է պատահում անձնականը քաղաքական է եզրույթին, ֆեմինիստական կարգախոսին, երբ քաղաքականը ինքնին կրճատվում է ու հավասարվում անձնական մակարդակին, այսինքն այն ինչի մասին է խոսքը, եթե ուղղակի անձնական ինչ-որ բաների պայքարների այսպես ասած մասն է խոսում, ընդհանրապես դա պայքար է, արդեն թե ոչ, միասնական քաղաքական գործունեությունը, agency-ն իջեցվում է նվազագույնի եւ արդյունքում ֆեմինիզմը դառնում է ապա քաղաքականացված շարժում եւ դարձյալ եմ ասում արդեն խնդրահարույց է, կարող ենք շարժում կոչել դա թե ոչ, որը գործում է այսպես ասած ապահով պատյանի մեջ եւ կամ այլ կորպորատիվ պղպջակի մեջ, հա, որովհետեւ այն ամենը շատ հաճախ հենց կորպորացիաների կողմից է ֆինանսավորվում։ Եվ ի վերջո ցույց տալու համար մի քիչ ավելի կոնկրետ օրինակով, թե ինչպես են նման քաղաքականությունները աշխատում, ուզում եմ խոսել LinkedIn կամ Henum կոչվող գրքի մասին, որը գրել է Facebook-ի գործադիր տնօրեն Sheryl Sandberg-ը, եւ գրելուն պես նա դարձել է այսպես ասած ֆեմինիստական շարժման առաջամարտիկ, եւ իրեն կարող է տարբեր տեղեր լսել, իր TEDx թոքերը ու իր ելույթները, եւ նաեւ հետաքրքիր կլինի գուցե քննարկման ժամանակ էլ անդրադառնալ դրան։ Ուրեմն սա է դիրքը, եւ հետաքրքիր է, որ այս գիրքը նա կոչում է կոնկրետ ինչ-որ անուն չի տալիս այս գրքին, ավելի շատ ասում է, այս գիրքը ուշադրություն չէ, թե եւ ընդգրկել եմ իմ կյանքի մասին պատմություններ, այն ինքնօգնության գիրք չէ, թե եւ իսկապես հուսով եմ, որ կօգնի, այն կարիերայի կառավարման գիրք չէ, թե եւ առաջարկում եմ խորհուրդներ այդ առումով, այն ֆեմինիստական մանիֆեստ չէ, լավ, ֆեմինիստական մանիֆեստի նման մի բան է, բայց այնպիսին, որը հուսով եմ կոգի շնչի տղամարդկանց նույնքան, ինչքան որ կանանց, երբ ներբայացակ ես էլ շատ նյարդայանում է, երբ որ կարդում է, բայց իրականում կարևոր է նման մեջբերումները եւ նման գրքերը ու աշխատությունները կարդալ ու տեղյակ լինել, որովհետեւ իրականում այս գիրքը իրոք շատ մեծ ազդեցություն է ունեցել եւ համարվում է նեոլիբերալ ֆեմինիզմի հիմք հանդիսացող աշխատությունը։ Իրականում զարմանալի չէ, որ Սենդբերգը վարանում է իր գիրքը անվանել ֆեմինիստական մանիֆեստ, եւ իրական պատճառը այն չէ, որ սովորաբար ֆեմինիստական մանիֆեստները մի հոգու կողմից չեն գրվում, կոլեկտիվ կերպով են գրվում, կոլեկտիվ փորձառությունների, մտածողության եւ հիշողությունների հիման վրա են գրվում, բայց դա չի իրականում պատճառը, իրական պատճառը այն է, որ հենց գրքում էլ նա նշում է, որ իրեն թվում էր, որ 60-ականների, 70-ականների ֆեմինիզմը արդեն բոլոր հարցերը լուծել էր եւ ֆեմինիստական հիմնախնդիրներ այլևս չկային, եւ դրա համար, երբ որ նա քոլեջում էր սովորում, եթե ինչ-որ մեկը իրեն անվաներ ֆեմինիստ, նա անպայման կուղեր նրանց, որովհետեւ ասում էր, չէ, ես ֆեմինիստ չեմ, անիմաստ մշակույթի մեջ էր նա ապրում, եւ ցույցում է իրականում չի էլ դուրս եկել այդ մշակույթից, որովհետեւ այսպես արդարանում է, որ իր գիրքը ոչ միայն կանանց համար է, այլ նաև տղամարդկանց համար, որը նաև լիբերալ ֆեմինիզմն է շատ բնորոշ։ Այդուհանդերձ, թեև Սենդբերգը վարանում է իր գիրքը կոչել ֆեմինիստական մանիֆեստ, նա մեդիայում համարվել է, մեջբերում եմ, հեղափոխական ֆեմինիզմի նոր ձայնը, եւ Հենումը համարվել է կանանց եւ աղջիկների համար թող ամենահայտնի գրքերից մեկը, որ բոլորը պիտի անպայման կարդան, ուսանեն, սովորեն, եւ Սենդբերգն էլ դարձել է աշխարհի ամենաաստեցիկ կանանցից մեկը։ Հենումի նախաբանը կոչվում է ինտերնալիզացնելով հեղափոխությունը, եւ իցում է այս
ենթաբեռնագիրը իրականում ամբողջովին նկարագրում է արդեն գիրքը, այսինքն ինքը ամեն կերպով ապաքաղաքականացնում է ֆեմինիզմը եւ ցույց է տալիս ու փորձում է ապացուցել, որ այն անհատական բան է, որը պետք է ինտերնալիզացվի եւ ուղղակի ինչ որ անհատի նեղ շրջանակում պիտի գործի։ Ինչպես նա նշում է, մեջբերում եմ, անցումը ավելի հավասար աշխարհին տեղի ունենա անհատ առ անհատ։ Այսինքն նա ոչ է անում ինտերնալիզացնել ֆեմինիստական հեղափոխությունը եւ դրանով ապաքաղաքականացնում, աղճատում ու կազմականդում է հեղափոխության հասկացությունը ինքնին։ Հեղափոխությունը կարծես վերածվում է ինքնաառաջխաղացման, իսկ վերջինը տանում է դեպի մրցակցության, համագործակցության փոխարեն, որովհետև նա ասում է, որ կանայք պիտի մրցունակ լինեն, անպայման պիտի գնան առաջ, իսկ դա նշանակում է, որ պիտի գնում ես առաջ, այլ կանաց հաշվին ես գնում, այսինքն այդ սոլիդարության գաղափարը այլևս չկա։ Բացի այդ, կանանց ազատագրումը տեսնելով միայն շուկայում ուժի իշխանության պաշտոններում, Սենբերգը հաշվի չի առնում այն փաստը, որ կանանց մեծ մասի համար աշխատանքը, որոնք որ նրանք կատարում են, ընտրություն չէ, եւ նրանք չունեն ազատ ընտրություն այդ առումով, աշխատավայրը ինքնին կնոջ համար ճնշման վայր է, ինչպես եւ ընտանիք, այնպես էլ աշխատավայրը, խտրականության ու ճնշման վայր է։ Ինքնաառաջացման գաղափարը, ինքնաառաջադրման եւ ինքնաառաջխաղացման գաղափարը իրականում շատ վտանգավոր է նաեւ այն պատճառով, որ դարձյալ պատասխանատվությունը դրվում է կնոջ վրա, այսինքն ասում են՝ աշխատեք ձեր վրա, որտեղ որ պետք է հենվեք, գնացեք առաջ, մի հիասթափվեք եւ դարձյալ որևիցե կերպ չեն նշվում սիստեմիկ խնդիրները եւ համակարգի խնդիրները չեն նշվում։ Եվ դա նաև նկատվում է այն կանաց մոտ, ովքեր որ մեկնաբանություն են արել գրքի վրա, մեկը մեջ բերել է Ռուզվելտին եւ ասում է, ոչ ոք չի կարող ստիպել քեզ ցածր զգալ առանց քո թույլտվության։ Այսինքն եթե կանայք ճշմարտ են ենթարկվում, ուրեմն նրանք թույլ են տվել, որ ճշմարտ ենթարկվեն, եւ դա նաև օրինակ Հայաստանի օրինակով բերելով շատ նման է բռնության ենթարկված կանանց շուրջ այդ խոսակցությունների, որ ուրեմն դու թույլ ես տվել, որ քեզ բռնության ենթարկեն, այսինքն կան ոչ մի բանով չի տարբերվում։ Սենբերգը կոչ է անում ձերբազատվել ներքին խոչընդոտներից, որոնք թույլ են տալիս կանանց հենվել ու առաջ գնալ, եւ հետաքրքիր է, որ նա երբեք չի խոսում արտաքին եւ սիստեմիկ խոչընդոտներից, որովհետեւ մի հատ օրինակ ընդամենը բերեմ, երբ որ նա հղի էր, գիտակցել էր, որ հղի կանայք ավտոկայանատերմում առաջինից զբաղեցնելու իրավունք պիտի ունենա, որ իրենց ավելի հեշտ լինեն, եւ գրքում նկարագրում է, ասում է, անպայման գնացեք եւ ձեր տնօրենների ասեք, որ այդ ավտոկայանատերմների հատուկ տեղերը բացվեն ձեզ համար, եւ շատ գիտեք, հետաքրքիր այն է, որ իր ամբողջ գրքում շատ հաստ գիրք է եւ շատ տեղ այսքան կար ինչ որ բաներ գրելու, նույնիսկ մեկ անգամ չի նշում, որ ասենք Ամերիկայի մեծ լանգները ամենը ասենք դաժան երկրներից է, երբ որ գալիս է թեկուզ վերարտադրողական իրավունքներին եւ առողջության, այսինքն եթե օրինակ չի նշում նպաստների խնդիրների մասին, վճարովի արձակուրդի խնդիրների մասին, իսկ դրանք շատ կարեւոր խնդիրներ են, բայց նույնիսկ մեկ օր դրա մասին չկա իր համար, կարեւոր այն է, որ դու գնաս տնօրենիդ բողոքես, որ ունենաս ավտոկայանատերը։ Նա երբեք չի խոսում հայ իշխանությունից որպես անհավասարության արմատական պատճառ, երբեք չի խնդրականացնում կանանց իրավունքները սահմանափակող սիստեմիկ ինստիտուտները եւ կարծում է, որ բարձրացնելով կանանց թիվը որոշումների կայացման գործընթացներում կանանց հարցերը կլուծվեն, եւ այստեղ կարող ենք հիշել Նինա Փաուլի քննադատությանը այդ մասին, բայց հետաքրքիր է, որ նա չի մտածում, որ սպիտակ օրինակ կանայք, որ միջին դասի կանայք, ովքեր որ գնում են առաջ, հիմնականում գնում են աշխատավոր կանանց կամ սև կանանց կատարած աշխատանքի հաշվին, եւ օրինակ ինչպես բերել հուքսներ ասում, շատ հաճախ սպիտակ կանայք, ովքեր որ նման ասենք միջին խավից են եւ այլն, իրենք շատ հաճախ ավելի համագործակցում են իրենց դասի սպիտակ տղամարդկանց հետ, քան ասենք կանանց հետ, ովքեր որ այլ դասակարգ են, այսպես ասած, ներկայացնում կամ ինչ որ առումով տարբեր են այդ սպիտակ կանանցից, եւ երբեւե նման հարցեր իր կողմից չեն բարձրացնվում։ Ավելին, նա նեոգաղութարարի լեզուի է շատ կիրառում,
Եկարցած խոսում եք մի քիչ մասին, որը իրոք շատ մեծ հանայություն ունի, հա, եւ նաեւ հանային պահանջ արևմուտքում։ Նա ասում է, որ ուզում եմ մեջ բերեմ, մենք նույնիսկ ավելի երախտապարտ ենք զգում, երբ համեմատում ենք մեր կյանքը աշխարհի այլ կանանց կյանքի հետ։ Մենք տասնամյակներ առաջ ենք այդ երկրների կանանց նկատմամբ ունեցած անընդունելի վարվելակերպից։ Այսպիսով նա իրեն միանգամից վանում է այսպես ճակերտավոր ասած այլ կանանցից եւ այդ նեոգաղութարար լեզվով է խոսում եւ մի կողմից այսքան նա վերարտադրում է այդ սպիտակ ֆեմինիստ, այսպես ֆեմինիստ կնոջը, ով ուրիշ ձեռքը ուզում է մեկնել եւ օգնել մյուսներին, եւ մյուս կողմից էլ վերարտադրում է այդ նեոգաղութարար ձեռքը որպես փրկության միակ երաշխիք տեսնող կանաց, հա, այսքան այդ կարծրատիպերը եւ այդ ժողությունները եւս նա վերարտադրում է, ու մշակութային ու քաղաքական փաստորեն հիերարխիաներ է դրանով ստեղծում։ Այսպիսով նա հաշվի չի առնում այն փաստը, որ տարբեր հանգամանքներ, ինչպիսիք են ռասան, սոցիալական դասակարգը կամ սեռականությունը, տարբեր կերպ են ազդում կանաց վրա եւ կանեկ տարբեր փորձառություններ ունեն այդ առումով։ Եվ հնարավոր չէ, որ նույն իր, ասենք, Facebook ընկերությունում չլինեին նման կանեկ, այսինքն որ ասում է, ես իմ փորձառությունից ելնելով եմ այս գիրքը գրել, թվում է, թե իր այդ սպիտակ միջին դասակարգի պղպջակից այն կողմ նա ոչ մի ուրիշ կնոջ հետ չի շփվել եւ նրանց դժվարությունների մասին որևիցե տեղեկություն չունի։ Եվ իհարկե իր գրքով նա վերահաստատում է նաեւ հետերոնորմատիվությունը, որովհետեւ խոսում է միայն հետերոսեքսուալ կապի մասին եւ անընդհատ շեշտադրում է նաեւ ամուսնության ինստիտուտը եւ կանանց հորդորում է, որ նրանք շատ լավ մտածեն կյանքի իրենց ամենակարևոր կարիերայի որոշումը, դա լավ տղամարդ ընդլելն է, այսինքն այստեղ նորից տեսնում ենք, որ դարձյալ այդ գաղափարախոսությունների վերարտադրում է ինչ կողմից տեղի ունենում։ Եվ վերջում ասեմ, որ իրականում կարևոր է նման գրքերի մասին տեղյակ լինելը, որովհետև նրանք իրոք ազդեցություն են ունենում, եւ այս գիրքը շատ պոպուլյար գիրք է եւ համարվում է նեոլիբերալ ֆեմինիզմի սկզնաղբյուրը, այդպես ասած, ժամը պիտի կարողանանք տեղյակ լինել եւ քննադատորեն մոտենալ ու փորձել միասին հասկանալ չոր ռազմավարությունների մշակել, ինչպես անենք, որ այդ կոոպտացիան տեղի չունենա, ինչպես անենք, որ կարողանանք դիմադրել, այսքան ոչ թե ռեակցիոն լինեն մեր գործողությունները, ինչ որ մի բան արդեն կատարվի եւ մենք դրան արձագանք տանք, այլ կարողանանք մեր պայքարները այնպես կառուցել, որ արդեն պատրաստ լինենք նման դիմադրությունների։ Չգիտեմ ինչքանով կարողացա մեկ ժամում տեղավորվել, բայց եթե ունեք հարցեր եւ ավելի շատ ճշտնայ կուզենայի, որ ոչ թե այսպես հարց ու պատասխան լիներ, այլ ընդհանուր քննարկում եւ նաեւ մեկնաբանություններ եւ այդպես շարունակ։